3 մարտի 9-ին Սայաթ Նովա փողոցում իսկական իրարանցում է եղել։ Այս մասին պատմել է ասեկոս Academy-ի ընթերցողներից մեկը, ում խոսքով շտապօգնության մի քանի ավտոմեքենաներ, ինչպես նաև հոգեբուժարանի մեքենա, բարի զբունի իմաստով կատվածը հարն են անել երթևեկությունը։ Ինչպես հետո պարզ է դարձել, այդ իրարացման պատճառը մոդել Անիտա Հարությունյանն է եղել։ Նա փորձել է ինքնասպանություն կատարել։ Վերջինս փորձելով վերջ տալ իր կյանքին, կտրել է ձեռքի երակները։ Ավելին, ըստ ականատեսի, Անիտա Հարությունյանի տեղափոխել են հոգեբուժարան։ Փորձելով մանրամասնել պարզել, ասեկոս Academy-ը կապ է հաստատել մոդելի մենեջերի հետ, ով զրուցի ընթացքում հաստատել է տարածված լուրը։ Այո, երեկվա միջադեպից հետո Անիտային տեղափոխել են հոգեբուժարան, և այս պահին նա գտնվում է բժիշկների հսկողության տակ, քանի որ ներկայումս նա հոգեբանական շատ ծանր ապրումներ ունի։ Փառք Աստծո, 3 բժիշկերին հաջողվեց փրկել նրա կյանքը, թեպետ Անիտային իր բնակարանում գտել են ամբողջովին արնաշախ վիճակում, պատմել է մոդելի մենեջերը։ Իսկ թե որն է եղել նման քայլի գնալու պատճառը, մենեջերը պատասխանել է։ Միայն կարող եմ ասել, որ վերջին շրջանում նա շատ ինքնամփոփ է դարձել։ Հրաժարվում էր բոլոր առաջարկներից, չէր մասնակցում որևէ միջոցառման։ Դա շատ տարօրինակ էր, քանի որ իր բնույթով Անիտան բավականին աշխույժ էր և ուրախ։ Կարծում եմ, Անիտան ինքը, երբ պատրաստ լինի, կպատմի իր հետևորդերին, թե իրականում ինչն է եղել պատճառը։ Հիմա մենք բոլորս աղոթում ենք, որպեսզի հմուտ բժիշկների օգնությամբ նա շուտ վերականգնվի և վերադառնա իր բնական կյանքին։ Զրույցի ընթացքում եզրափակել է Անիտա Հարությունյանի մենեջերը։